300 միլիոն դոլարի ռազմական օգնություն կուղարկի Ուկրաինա Միացյալ Նահանգները այս երկրի ազգային անվտանգության խորհրդի ներկայացուցիչ Ջոն Քիրբին հայտարարել է, որ Կիևին կտան Պատրիոտ զենիթահրթիռային և Հայմարս համազարգային կրակի ռեակտիվ համակարգեր, ավելի քան 30 միլիոն փամփուշտ, ականաձերծման սարքավորումներ, հրետանային և տանկային արկեր։ Ռուսական կողմը հիշեցրել է Ուկրաինային ուղարկվող ցանկացած ռազմական բեռ օրինական թիրախ է Դաշնության զինուժի համար։ Պաշտոնական Մոսկվան ՆԱՏՕ-ի ընկերքին զգուշացրել է կրակի հետ չխաղալ։